Աշխարհի գերտերություններն այս օրերին մտահոգված են Վենեսուելայի զարգացումներով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը այս թեմայով հեռախոսազրույց են ունեցել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Վենեսուելայի հարցը քննարկել է անվտանգության խորհրդի անդամների հետ։ Վենեսուելայում փակված են CNN-ի ու BBC-ի հեռարձակումները, անջատվել է համացանցը։ Տոկիոյի կայսերական պալատում տեղի ունեցավ գահակալական արարողություն։ Ճապոնիայի նոր կայսր հրճակվեց 59-ամյա արքայազն Նարուհիտոն։ Արարողությանը ներկա էր 24 մարտ, սակայն ուղիղ հեռարձակմամբ հետևում էին 100 հազարավոր ճապոնացիներ։ Կայսր փոփոխությամբ Ճապոնիայում ավարտվեց Հեյսեյ դարաշրջանը, որը սկսվել էր 1989 թվականին։ 85-ամյա Ակիհիտոն դարձավ վերջին 200 տարում գահից ինքնակամ հրաժարված առաջին ճապոնացի կայսրը։ Վրաստանի նախագահի վարչակազմը պարզաբանումներ է ներկայացրել նախագահ Սալոմե Զորաբիշվիլի Twitter-ում Դոնալդ Թրամփի հրապարակումը տարածելու վերաբերյալ։ Հրապարակման մեջ Թրամփը 2020-ի նախագահի ընտրության իր մրցակից Ջո Բայդենին կնկոտ էր անվանել։ Ըստ Զորաբիշվիլիի մամուլի քարտուղարի, կատարվածը սոցկայքերը կառավարող մենեջերի թույլ տված սխալի կամ կիբերհարձակման հետևանք է։ Ոստիկանությունը ձերբակալել է 22-ամյա երիտասարդին, որն այսօր առավոտյան Հյուսային Կարոլինայի համալսարանի ուսանողական ավանում լսված կրակոցների հեղինակն է։ Հրաձգության հետևանքով 2 մարտ է զոհվել, 4 վիրավորից 2-ի վիճակը ծանր է։ Առայժմ պարզ չէ հանցագործության դրդապատճառը։ Մարիամ Մխիթարյան, Լուրեր։